Ելույթի համար ձայնը տրվում է Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանին։ Ընտրեմ պարոն նախագահ։ Վիապարտեր, մեծարգող պարոն նախագահ և Տիկին Սարգսյան, Արցախի Հանրապետության մեծարգող նախագահ, Ազգային ժողովի մեծարգող նախագահ և հարգելի պատգամավորներ, մեծարգող վարչապետ, կառավարության անդամներ, ձեր գերազանցություններ, դիվանագետներ, Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ, թանկագին հայրենակիցներ և հյուրեր, տիկնակ և պարոնայք, այսօր ինձ համար մեծ պատիվ է վիճակվել ստանձնելու Հայաստանի Հանրապետության նախագահի բարձր պաշտոնը։ Սա վիթքարի պատասխանատվություն է երկրի, ժողովրդի և պատմության առջև։ Այն ինձ մղում է լարել իմ ողջ ուժերն ու եռանդը արդարացնելու համար այն վստահությունը, որ մարտի 2-ին իմ հանդեպ ցուցաբերեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, արդարացնելու համար նաև այն հույսերը, որ ինձ հետ կապում են Հայաստանի հասարակության ամենատարբեր շերտերը, մտավորականներից մինչև պարզ քաղաքացիներ, ինչպես նաև Արցախի և Սփյուռքի մեր հայրենակիցները, որոնք սրտացավ և ուշադիր հետևում են մայր հայրենիքի ձեռքբերումներին ու մակարումներին։ Ինձ ուժ է տալիս հավատը, հավատը մեր երկրի և ժողովրդի ապագայի հանդեպ, հավատը Հայաստանի քաղաքացիների և աշխարհով մեկ սփռված մեր քույրերի ու եղբայրների տոկունության, աշխատասիրության ու տաղանդի հանդեպ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մենք գտնվում ենք առաջին Հանրապետության հիմնադրման 100-ամյակի շեմին և անցում կատարում պետական կառավարման նոր խորհրդարանական համակարգի։ Այսինքն մի կողմից ունենք հանրապետական կարգերի 100-ամյա պատմություն, մյուս կողմից խորհրդանշական կերպով սկսում ենք նորեջից։ Մեկ դար առաջ հայ ժողովրդի ծանրագույն կորուստներից հետո գերմարքային ջանքեր և սխրանք էր պետք փրկելու և ապրեցնելու այն փոքրիկ հողակտորը, որը մեզ մնացել էր մեծ հայրենիքից։ Ի պատիվ նախորդ սերունդների, թե առաջին, թե երկրորդ Հանրապետության օրոք մեր ժողովուրդը կարողացավ ոչ միայն ոտքի կանգնել, ուղղել մեջքը, այլ նաև արժանապատիվ կերպով ներկայանալ աշխարհին։ Հենց դրա շնորհիվ մեզ, մեր այսօրվա ներկայ սերունդներին բախտ վիճակվեց ոչ միայն հռչակել երրորդ Հանրապետություն, այլև կայացնել մեր հայրենիքի անկախությունը, համարապնդել ինքնուրույնությունը և ինքնիշխանությունը, ստեղծել ամուր և հզոր բանակ և հանուն Արցախի մխած հաղթական ազատամարտը մեզ վերադարձրեց մեր ազգային արժանապատվությունը, այն բացացրեց մեր ոգին և այսօր որևէ մեկը թող չկասկացի, որ Հայաստանը և ողջ հայ ժողովուրդը կանգնած է Արցախի թիկունքին և պայքարելու է նրա արդար իրավամքների համար, պայքարելու է երեք, այսօր և վաղը, փառք ու պատիվ մեր ժողովրդին և նրա հերոսներին, փառք հայոց հաղթական բանակին։ Թանկագին բարեկամներ, ես մեծապես գնահատում եմ այն վիթխարի աշխատանքը, որ մեր ժողովրդի տոկունության, համբերության և հերոսության շնորհիվ ու շատ հաճախ նաև մեծ զրկանքների գնով վերջին 3 տասնամյակի ընթացքում կատարվել է Հանրապետության 3 նախագահների՝ Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի ղեկավարությամբ։ Ժամանակն իհարկե լիակատար գնահատական կտա մեր անցած ուղին, սակայն այսօր կարելի է ամենայն անաչառությամբ և վստահությամբ ասել, որ ԽՍՀՄ փլուզման պայմաններում
Սպիտակի ավերիչ երկրաշարժի, Արցախի գոյամարտիկ, քայքայված տնտեսության ու շրջափակման պայմաններում այնուամենայնիվ մեզ հաջողվեց ստեղծել պետական կուռ համակարգով, բաց հասարակության գաղափարով և համամարտկային արժեքներով առաջնորդվող երկիր։ Շնորհակալ եմ։ Երկիր, որն իրավամբ վայելում է համաշխարհային հանրության հարգանքը և վստահելի գործընկերոջ համբավը։ Հակառակ դեռևս առկա խնդիրներին սա պատմական շատ կարևոր ձեռքբերում է։ Եվ իհարկե, Հայաստանի անդամակցությունը Եվրազիական տնտեսական միությանը և Եվրոպական միության հետ ստորագրված համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը երկրի զարգացման համար նոր հեռանկարներ և հնարավորություններ են բացում։ Իսկ կառավարման խորհրդարանական համակարգը լավագույն պայմաններ է ստեղծում դրա համար։ Այս առումով ես ուզում եմ արժանին մատուցել Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի քաղաքական հեռատեսությանը և պետական գործչի ու կազմակերպչի հմտությանը։ Սիրելի բարեկամներ, հայ ժողովրդի հերոսական անցյալն ու փորձը ցույց են տալիս, որ մեր պատմությունն առավելապես ոգու պատմություն է։ Առանց այդ ոգու և հավատի մենք չենք կարող խոր հնադարից հասնել այսօր և այդ ընթացքում համակայել ընթանալ առաջավոր մարդկության հետ ու մեր նպաստը բերել համաշխարհային առաջընթացին։ Մենք եղել ենք արդի համամարդկային արժեքների ակունքներում սկսված հին Հռոմի և Հունաստանի դասական շրջանից, քրիստոնեության ծագումից մինչև մեր օրերը։ Իրավամբ կարող ենք հպարտանալ, որ ժառանգներն ենք հազարամյակների ընթացքում հայկական բարձրավանդակի վրա ձևավորված ու կայացած հայկական յուրահատուկ և ինքնատիպ քաղաքակրթության։ Ժամանակային և տարածական այդ վիթխարի տիրույթներում մենք տարբեր ժողովրդների հետ համերաշխ համակեցության անգնահատելի ու անանց փորձ ենք ձեռք բերել։ Եվ ողջ պատմությամբ մենք ապացուցել ենք, որ արարող, ստեղծագործ, հաշտ ու խաղաղ ժողովուրդ ենք։ Եվ այ թե ինչու Հայաստանը հետևողականորեն առաջ է տանում բոլոր հակամարտությունները և քաղաքական խնդիրները խաղաղ և բանակցային ճանապարհով լուծելու քաղաքականությունը։ Քաղաքականություն է տանում ցեղասպանությունները և մարդկության դեմ գործած այլ հանցագործությունները կանխարգելելու քաղաքականությունը։ Այն մեծ ողբերգությունը, որ հայ ժողովուրդը կրել է 100 տարի առաջ, մեծ եղեռնի տարիներին, զգոնության դաս պետք է լինի բոլորի համար։ Ուստի այսօր հայոց ցեղասպանության ճանաչումը ինքնանպատակ չէ։ Մարդկության դեմ գործած այդ ահավոր ոչրի միջազգային ճանաչումը և դատապարտումը կարևոր քայլ է դրա կրկնությունը որևէ տեղ աշխարհում բացառելու նպատակով։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մեր երկրի և ողջ ժողովրդի համար առանցքային է մնում Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ և բանակցային կարգավորումը։ Դրա առաջին երաշխիքը իհարկե հզոր Հայաստանը և ամուր Արցախն է։ Իրոք, արդարացի լուծման հասնելու և Արցախի ժողովրդի անկախտելի իրավունքները լավագույնս պաշտպանելու համար մենք պետք է շարունակենք կերտել ամուր տնտեսապես զարգացող ծաղկուն և հզոր Հայաստան։ Հանուն այդպիսի Հայաստանի մենք պետք է ապահովենք մեր քաղաքացու ինքնադրսևորման համար լավագույն միջավայրը։ Միասին պետք է հետևողական պայքար մղենք պետական համակարգում, հասարակության մեջ, մեր շրջապատում առկա բոլոր բացասական և արատավոր երևույթների դեմ, կոռուպցիայից մինչև սոցիալական անարդարություն, անտարբերությունից մինչև անպատասխանատվություն։ Այս անզիջում և արդար պայքարում մեզանից յուրաքանչյուրի դերակատարումը անհրաժեշտ է։ Մենք կհաջողենք, եթե ոչ միայն քննադատենք, այլ նաև առաջարկենք, եթե ջրբաժաններ ստեղծելու փոխարեն համախմբվենք և աշխատենք միասին։ Սիրելի բարեկամներ,
հանուն համազգային նպատակների եւ այդ նպատակների իրականացման մեր առաջնահերթությունից պետք է լինի Հայաստան-Արցախ Սփյուռք միասնության համակողմանի ամրապնդումը եւ նրա ներուժի առավել արդյունավետ իրացումը։ Մեր ազգային միասնության ամենակարևոր գրավականն ու հնարանը եկեղեցին է, համաշխարհային ազգային մի կառույց, որի շուրջ դարերի վեր համախմբվել է մեր ողջ ժողովուրդը։ Պետք է անենք հնարավոր ամեն բան արհեստական հակասությունների վերացման եւ մեր հավաքականության իրական ուժի գիտակցման ուղղությամբ։ Մշակենք համազգային խնդիրների լուծման եւ այդ լուծմանը ծառայող արդյունավետ նոր մեխանիզմներ՝ միացյալ օրակարգ, ընդհանուր պատասխանատվություն եւ միասնական ջանք։ Վստահ եմ, մենք օրը առաջ հասնելու ենք այս բանաձևի ընկալմանը եւ կենսագործմանը։ Փոքր երկիր, համաշխարհային ազգ, սա է մեր երևույթը։ Սիրելի հայրենակիցներ, հավատ, վստահություն, արդարություն եւ ամենօրյա բարեխիղճ աշխատանք այս արժեքներն են, որ կարող են խթանել մեր հասարակության ստեղծագործական ուժերն ու եռանդը։ Այսօրվա եւ վաղվա նկատմամբ հավատն ու վստահությունը տնտեսության աշխուժացնելու նպատակով հստակ տեսլականը եւ դրա շոշափելի արդյունքները կարող են ոչ միայն խթանել տնտեսական աճը, ներքին եւ արտաքին ներդրումների հոսքը, այլև արգելակել արտագաղթը, առավել հայրենիք վերադարձնել հայրենակիցներից շատերին։ Սակայն ինչքան էլ գրավիչ եւ տեսականորեն հիմնավոր լինեն լուսավոր ապագայի խոստումները, մարդիկ ուզում են իրենց առօրյայում այսօր տեսնել դրանց պտուղները եւ նրանք իրավացի են։ Աշխարհը, ուր ապրում ենք մենք եւ աշխարհը, ուր ապրելու են մեր երեխաները, փոփոխվում է շատ արագ, վերածվում մրցակցության հսկայական դաշտի։ Մենք պետք է դրան պատրաստ լինենք, ներդրումներ անենք գիտության, նոր տեխնոլոգիաների, կրթության ու մշակույթի ոլորտներում։ Կապ հաստատենք աշխարհի լավագույն գիտական, կրթական եւ հետազոտական կենտրոնների հետ, արևմուտքից արևելք, հյուսիսից հարավ։ Ներգրավենք նոր գաղափարներ, փոխառնենք լավագույն փորձը եւ այս ամենի հիման վրա ստեղծենք մեր յուրօրինակ լուծումները եւ դրանք առաջարկենք աշխարհին։ Վստահ եմ, որ մենք վիճակի ենք Հայաստանը դարձնել գրավիչ գործընկեր նոր տեխնոլոգիաների եւ լուծումների կամուրջ արևելքի եւ արևմուտքի միջև։ Սա է ապագան։ Վստահեցնում եմ Հայաստանի, Արցախի, Սփյուռքի մեր երիտասարդներին, որ ես ոչ միայն իբրև երկրի նախագահ, այլև նաեւ գիտության եւ տեխնոլոգիաների բնագավառում որոշակի փորձառություն ունեցող մարդ միշտ լինելու եմ իրենց կողքին։ Սիրելի հայրենակիցներ, մենք ապրում ենք հարափոփող աշխարհում, լի բազմաբնույթ վտանգներով, սպառնալիքներով եւ մարտահրավերներով։ Սակայն մեզ համար այն լեցուն է նաեւ նոր եւ գրավիչ հնարավորություններով։ Եվ մեզնից է կախված, կարողանալու ենք արդյոք օգտվել այդ պատմական հնարավորություններից։ Մեզնից է կախված, թե 21-րդ դարում ինչպիսի Հայաստան ենք ուզում կերտել։ Հայաստան, որը ընդունակ լինի դիմագրավել դարի մարտահրավերներին եւ արժանի տեղ գրավել առաջավոր ազգերի շարքում։ Սա հիրավի պատմական հնարավորություն է։ 21-րդ դարը մտքի դար է, գիտության թռիչքի դար։ Դրան համեմատ մենք պետք է կերտենք նոր Հայաստան։ Նոր Հայաստան, երիտասարդ Հայաստան, դինամիկ, ճկուն եւ ստեղծագործ Հայաստան։ Երկիր, որը կմարմնավորի մեր ժողովրդի իմաստությունն ու տաղանդը, կհամապատասխանի բոլորիս իղձերին եւ կդառնա բոլորիս հպարտության եւ ոգեվորության աղբյուրը, հայրենիք աշխարհի բոլոր հայերի համար։ Փառք Հայաստանի Հանրապետությանը, փառք Արցախին, փառք հայ ժողովրդին, Աստված պահապան բոլորիս։